Yerevan Times.com-ը գրում է. Կարթում եմ Ռուսաստանին քննադատող հայկական տարբեր էջեր եւ հիմա հետեւյալ հարցն է առաջանում. Սերգեյ Կարնաուխով. Հայաստանը գոնե ճանաչել է Արցախից մնացած մասը, պատրաստվում է գոնե նման բան անել։ Որքան հասկանում եմ ոչ, իսկ եթե դուք դա էլ չեք անում, ինչու է ռոպեն 1% ռուսաստանին հիշեցնել իր պարտավորությունների մասին։ Մենք մեր պարտավորությունների մասին հարավային Կովկասում շատ լավ գիտենք ու անվերապահ կատարում ենք դրանք ամեն օր։ Կարթում Ռուսաստանին կննադատող հայկական տարբեր էջեր եւ հիմա հետեւյալ հարցն է առաջանում։ Կայքը նաեւ գրում է Թուրքիայի պաշտպանության նախարարը Լիա Կատար աջակցություն է խոստանում Ադրբեջանին։ Թուրքիայի պաշտպանության նախարար Վուլուսի Աคารը Լիա Կատար աջակցություն է խոստացել Ադրբեջանին։ Թուրքիան մեծ նշանակություն է տալիս Հարավային Կովկասում Կայունության ապահովմանը եւ ակտիվ ջանքեր է գործադրում այդ տարածաշրջանում խաղաղություն եւ կայունություն հաստատելու համար։ Ասել է Աคารը, «Ղզային ծովի խնդիրներն ու Անաստանի հետ բարի դրացիական հարաբերությունների նվիրվածին պոզյումում Ադրբեջանը mer իղպայրական երկիրն է ազատագրել է իր հողերը որոն 30 տարի օկուպացիայի տակ էին ասել է Հուլուսի Աքարը Պաշտպանության նախարարը նաև նշել է որ Թուրքիան կշարունակի աջակցել Ադրբեջանին իր բոլոր համարարություններով ու ներուժով Թուրքիան առաջին անգամ չէ որ խոսքով ու горձով աջակցությունը ցուցաբերում Ադրբեջանին առավել ցայտուն օրինակը Հայաստանի եւ Արցախի դեմ համատեղ ագրեսիաների 2020 թվականի սեպտեմբեր-նոեմբեր ամիսներին։ Մայիս Սաֆարյանը իր Facebook-ի էջում գրում է. «Ականատեսները պատմում էին, թե դրոյի գործով դատապարտված դաշնակներից ոմանք ինչպիսի վածխոսքերով էին արտահայտվում ժողովրդի հասցեին։ Ինչ է թե նա ոդքի չի կանգնում, Լևոնին հերացնում, Վազգենին սپانում, Վանոին աքսորում, իրենցել ազատում եւ ուսերին դրած べるուն իշխանության։ Սա ես հիշեցի, երբ կարդում էին Լևոն Տեր-Պետրոսյանին, Պակին Սպասար կողմամուլը։ Տարբերությունը մեկն է, սրանք չ Ժողովրդին փոխարենը ամենավերջին բարերով հայհոյում են նրա կողմից ընտրված իշխանությանը, հայհոյում են չեն քննադատում։ Կարծես մրցման մեջ լինի Քոչարյանը սերժական ԶԼՄ-ների հետ։ Տարբերությունը բացահայտ ժողովրդին չվիրավորելն է, որը դա հաջողությամբ անում են՝ թողատակերից չառախնդալով ժողովրդի վրա։ Թե առանց հասկանալու ընտրություն կատարեցիք, այսինքն՝ զոմբիաբար։ Հարգելիներս, ժողովուրդը, ես նկատի ունեմ ԿՊ-ին նաև ՀԱԿ-ին ընտրողներին։ Լավ է հասկանալով ընտրություն կատարեց, բայց դ էլ չեք կարող համակերպվել տարածպարտությանը, որը կանխատեսելի էր եւ համարժեք պատասխան վերջին շրջանում Լևոնին ձերվարած գործունեությանը քարոշցությանը։ Չեք կարծում, որ Լևոնը սպառել է իրեն։ Ո կան նրա վերջին արած մարքարեություններն են, որոնք Փարքաստոջ իրականացան։ Թե դուք հայհոյելով ժողովրդին կարծում եք, որ նույն բանը ձեր հետ էլ կկատարվի։ Կլարեն Նիկոլին, կսպանեն ալեն Ալենին, կաքսորեն Արայիկին, Լևոնին էլ կբերեն իշխանության, ինչպես կատարվեց Չարաբաստիկ 1990 թվականին։ Լևոնին հերացրին, հետո Վազգենին սپانեցին, Վանոին էլ ինքնաակսորեցին։ Թխուր է, բայց փաստ է, եթե այդպես է կարծում ապա ճարը 4-ը խալվում է։ Ժամանակներն են տարբեր, ինչպես նաև այն, որ իշխանության գլխին կանգնած է ոչ թե Լևոն Տեր-Պետրոսյանը, այլ Նիկոլ Փաշինյանը, ունենալով ժողովրդի գերակշռող մեծամասնության աջակցությունը։ Տարբերությունը չբարձրաձայնեք, դուք լավ գիտեք, այնպես որ համակերպվեք իրականության հետ եւ ժողովրդի սրտով գնացեք։ Ռուսաստանի Դաշնությունը գնալու է ոչ ավերջ նոր ազդակ Մոսկվայից։ Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, թե Մոսկվայում ուշադիր հետևում են Հայաստանում եւ Ադրբեջանում ընդothiazող երկու երկրների միջև խաղաղ պայմանագրի կնքման եւ Լեռնային Ղարաբաղի Կարքավիճակի ֆիքստրի լուծման հետ կապված քննարկումերին։ Նա ասել է, որ քաղաքական հարցերի վերաբերյալ հիմնարար տարաձայնությունները դեռ պահպանվում են։ Այդ պատճառով այս փուլում Մոսկվան կարևոր է համարում Հստորեն պահպանել 2020 թվականի նոեմբերի 9-ին եւ 2021 թվականի հունվարի 11-ի երկկողմ համաձայնագրերի բոլոր դրույթները։ Ռուսաստանի Դաշնությունը հույս ունի, որ այս քայլերը կօգնեն պայմաններ ստեղծել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը, ասել է Զախարովան։ Բաքուն խաղաղության պայմանագիրը պայմանավորում է Երևանի կողմից իր տարածքային ամբողջականությունը ճանաչելով։ Երևանը պնդում է, որ խաղաղության պայմանագիրը կարող է լինել Արցախի ի կարկավիճակի քննարկման պայմանով այս առումով ռուսաստանի դաշնության ԱԳՆ ներկայացուցիչը ճիշտ է միևնույն ժամանակ մոսկվան դեմ է թե մինսկի խմբի շրջանակում եւ թե երևան-բաքու ձևաչափով ցանկացած լուծման մասնավորապես խաղաղ պայմանագրի ու կարկավիճակի հարցերում քանի որ այդ դեպքում իր ներ ներկայությունը դառնում է ավելորդ ռուսաստանի դաշնության ԱԳՆ ներկայացուցիչը պատասխանատվությունը դնում է կողմերի վրա մինսկի խմբի արևմտյան համանախագահները շարունակում են mergel նոեմբերի 9-ի երրակողմ հայտարարությամբ հարությունը որպես կարգավորում չնայած մոսկվայի համաձանկերին նկատի առնելով նաև ռուսաստանի ներքին խորացող անորոշությունը մոսկվան գնում է սառեցման հայտարարելով որ կողմերի տարաձայնությունների պատճառով մնում է խստորեն պահպանել երրակողմ պայմանավորվածությունները հիշվում է նիկոլ Փաշինյանի հայտարարությունը եթե նկատել եք բաքվում ել չեն խոսում саհմանազատման եւ խաղաղության պայմանագրի մասին հայաստանում խաղաղ դարաշրջանի ու արժանապատիվ խաղաղության ազդարարները երևում է հույսերեն փայփայում որ պատերազմի կորուստները Հայաստանի վճառած գինն են եւ դրանով հարցը փակվում է Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ ներկայացուցիչը փաստացի ասում է որ Հայաստանը դեռ վճարելու է եւ վճարում է Հայաստանի Հանրապետության Սյունիքի Գեղարքունիքի եւ Տավուշի մարզերի վերահսկողությամբ Ռուսաստանի Դաշնության ռազմական ներկայության գծի ձևավորումը որպես համանազատում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության վերացումը որպես խաղաղ դարաշրջան ներկայացնելու փորձերը զավեշտալի են Մոսկվան կանգ չի առնելու ու գնալու մինչև վերջ իսկ ինչի են պատրաստ Հայաստանի Հանրապետության մանդատակիրներն ու հանրությունը Նյութի աղբյուր Arm Live Media RU. Newsnet.am-ը գրում է Թրամփը հայտարարել է, որ կարող է մի քանի վարկյանում նոկաուտի ենթարկել Բայդենին։ ԱՄՆ-ի նախկին նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ կարող է մի քանի վարկյանում նոկաուտի ենթարկել ԱՄՆ ներկայիս նախագահ Ջո Բայդենին։ Եթե ես ինչ-որ մեկի հետ բռնցքամարտի բռնավեի ապա հավանաբար իմ ամենահեշտ մարտը կլիներ Բայդենի դեմ, քանի որ ես նրան մի քանի վարկյանում նոկաուտի կենթարկեի։ Թրամփի խոսքը մեջբերում է Media Item revan times.com-ը գրում է. Արցյոգ Բայդենը կհանդիպի Էրդողանի հետ։ Թուրքական դուվար լրատվական կայքում սյունակ վարող Վերլուցաբաններից Մուրադ Եկինն անդրադարձել է Էրդողանի սեպտեմբերի 19-ից 22-ը ԱՄՆ-ի կատարելի կայցին, փորձելով գնահատել Թուրքիայի եւ ԱՄՆ-ի նախագահների հանդիպման հնարավորությունը։ Եդկինը նշում է, որ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը դեռ չի հայտնել երկկողմ հանդիպումների ժամանակացույցի մասին, սակայն ըստ ամենայնի ԱՄՆ նախագահը նաև կորոնավիրուսային համա պաճառակով պայմանավորված զգուշավորության պատճառով Նյու Յորքում չի մասնակցի երկկողմ հանդիպումներին Մաքի անթամպետությունների ղեկավարների գագաթնաժողովի աշխատանքների ավարտից հետո կվերադառնա Վաշինգտոն։ Չի բացառվում, որ Վաշինգտոնում Ջո Բայդենն արդեն կհանդիպի այն երկրների առաջնորդներին, որոնց հետ ցանկություն կհայտնել հանդիպելու։ Ըստ Մուրադի Էդքինի, եթե Բայդենը կոնկրետ պահանջ կամ ակնկալիք ունենա Թուրքիայից ապա ամենայն հավանականությամբ այդ հանդիպումը տեղի կունենա։ Իր հերթին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը պատրաստվում է իր հեղինակած հեղ նոր գիրքը նվիրել այն երկրների առաջնորդներին, ում հետ որ հանդիպումներ կունենա։ Գիրքը կոչվում է Ավելի արդար աշխարհ հնարավոր է և այժմ ཐարմ կանվում է տարբեր լեզուներով։ Էրդողանն այս տարվա հունիսի 14-ին ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի շրջանակներում անցկացրեց իր առաջին հանդիպումը ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի հետ։ Այդ հանդիպումը Բայդենի պահանջներ, որ Թուրքիան Աֆղանիստանում պատասխանատվություն ստանձնի, ինչպես Թ միջև խաղաղ բանակցությունների այնպես էլ Խաբուլի օտանավագայանի անվտանգության հարցում սակայն օգոստոսի 15-ին Թալիբների կողմից իշխանության գրավումը ԱՄՆ-ին եւ Թուրքիային ինչպես նաեւ այլ ուժերի ստիպեցին վերանայել իրենց հաշվարկները այժմ ԱՄՆ-ն եւ Թուրքիան առանձին հաշիվներ ունեն չգիտենք արդյոք դրանք համընկնում են թե ոչ ըստ Թուրք վերլուծաբանի այլ կերպ ասած եթե Էրդողանը ԱՄՆ-ը կատարելի կայցից վերադառնա առանց Բայդենի հետ հանդիպելու պետք է հասկանալ որ Ամերիկայի միաց ալ նահանգները այս փուլում Թուրքիայից կոնկրետ ակնկալիքներ ունեն